Ողջույն ձեզ, ժողովուրդ ջան։ Միացեք ինձ, միասին աղոթենք Աստծուն։ Ողորմիր մեզ, Տեր, դու ես դժոխքի ավերողը, Սուրբ Աստված։ Դու ես մահը կործանողը, կյանքը հաստատողը։ Ոչ թե միայն ժամանակավոր գոյությունը, այլ հավիտենական կյանքը վերին Երուսաղեմում դու ես հաստատում։ Եվ մեր կյանքը քո մեջ է, դու Հոր մեջ ես, և ով քեզ վստահում է, քեզ ապավինում է, դու գալիս և բնակվում ես նրա սրտում։ Բոլոր հիվանդներին բժշկիր, Սուրբ Աստված։